Մինչև կինը հետազոտվում է, ամուսինը անհանգիստ նրան է սպասում։ Սուր իշեմիկ ինսուլտ, սրտամկանի ինֆարկտ, ստենտավորում։ Այս փորձություններից հետո Զենֆիրա Հովհաննիսյանը արդեն լավ է զգում, հերթական այցն է բուժկենտրոն։ Առաջի անգամ շատ անհանգիստ էի, մինչև անգամ կանգնած լաց էի լինում։ Հիմա կարամ մաքուր սրտով ասեմ, որ ուրախ եմ, որ ինքը փրկվեց մեր բժշկուհիների օգնությամբ։ Հիմա արդեն բժիշկների հսկողության ներքո կանոնավոր դեղորայքային բուժում է ստանում, պարբերաբար նաև հետազոտվում։ Արդեն տեսեք, այս ձեռքը չէր, արդեն իմ մատերս շարժ, ես մի հատ քթալ չէի կարողանում բարձրացնել։ Ժպտում է ու ասում, ինչպես կարող էի շուտ չափակինվել, երբ կողքից նման հոգատար ամուսին ունեմ։ Դեղերը շարված սեղանի վրա, օրը քանի անգամ, բժշկուն էլ հարց չկա, գրած, եթե մի բան էլ չի հասկանում, համիջապես զանգում է։ Չնայած բժշկությունը զարգանում է, բայց սիրտանոթային հիվանդությունները շարունակում են մնալ առաջատարը և հիվանդացության և մահացության ցուցանիշներով։ Այսպիսի մի տվյալ կա, օրինակ նախորդ տարվա ԱՀԿ-ի զեկույցով եվրոպական տարածաշրջանում օրական ավելի քան 10,000 մարդ մահանում է միայն սիրտանոթային խնդիրների պատճառով։ Եվ հետաքրքիրը այն է, որ սիրտանոթային խնդիրները իրենք մեծ մասը և կանխարգելելի են և լավ վերահսկելի։ Մայիսի առաջին շաբաթվա ընթացքում Սրտաբանների Եվրոպական միությունը անցկացնում է սրտային անբավարարության իրազեկման օրեր։ Բժիշկը նշում է սրտային անբավարարության ամենահաճախ հանդիպող ախտանշանները։ Դահաշնչահեղձությունն է կամ հեվոցը, որը առաջանում է սկզբնական շրջանում մինիմալ ֆիզիկական ծանրաբեռնվածության ընթացքում, հետագայում նույնիսկ հանգստում ենք ունենում գանգատներ։ Դա հիմնականում ընդհանուր թուլության, սրտխփոցի զգացման, այտուցվածության նշաններն են, կարանք ունենանք ինչպես ստորին վերջույթների այտուցներ, այնպես էլ որովայնի չափերի մեծացում եւ այլն։ Մեր օրգանիզմը շատ զգայուն է սեզոնային փոփոխություններին, քանի որ գարնանը լույսի տևողությունը երկարում է, մեր օրգանիզմում սկսում է ակտիվանալ ստրեսային հորմոնների, հատկապես ադրենալինի, կորտիզոլի մակարդակը, որը ինքնին բերում է սիրտանոթային պաթոլոգիաների զրացմանը։ Սրտային անբավարարությունը մեծ մաս է կազմում, քանի որ դիմելիությունը պացիենտների կտրուկ մեծանում է հենց այս սեզոնին։ Սրտային անբավարարության առաջացման պատճառները շատ են՝ սրտի իշեմիկ հիվանդություն, առիթմիաներ, սրտամկանի բորբոքում եւ այլն։ Ներկայումս մենք ունենք շատ արդյունավետ գործիքակազմ և անալիզների տեսակետից, լաբորատոր քննության տեսակետից և գործիքային քննության տեսակետից էխոսրտագրություն, հոլտեր մոնիտորինգ, էխոսրտագրություն, որոնք բոլորը և բուժման առումով մենք բավականին առաջադիմել ենք և այսօրվա օրով քրոնիկ սրտային անբավարարությունով պացիենտների մեծ մասը եթե լինեն հետևողական և գտնվեն բժշկի հսկողության տակ, պետք է, որ վարեն լիարժեք կենսակերպ և կյանքի որակի առումով մենք չպիտի ունենանք շատ թերացումներ։ Տիկին Զենֆիրայի խորհուրդն է ժամանակին և պարտաճանաչ ընդունել բժշկի նշանակած բոլոր դեղերը, որ բուժումը արդյունք տա։ Ասեմ, Վալոջա, հո չես մոռացել դեղերը։ Նարե Ոսկանյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր։